Mensch, geht doch durch, Eck. Wir hatten letztes Jahr keine Zeit, wir fahren, Eck. Ես լրիվ համաձայն եմ։ Ուրեմն, վերջի երկու օրը ինչ տեսանք մենք սիրելի հայրենակիցներ։ Մենք տեսանք, որ մեր երկրի գերագույն գլխավոր մանկամիտը, որը վերջի 2.5 տարվա ընթացքում բազմաթիվ անգամներ կարևոր պոստերի նշանակել է մսուր մանկապարտեզային տարիքի երեխաներին, հիմա էլ ոստիկանության շարքեր է ընդունել Չերեպաշկա նինջաներին։ Ու երեք Չերեպաշկա նինջաները բոլորիս ջարդելով ինչ-որ տեղ էին տանում։ Նիկոլ, արի տորին էլ ընդունի ոստիկանության շարքեր, թող կայծակներով սկսի մեզ, թող կայծակներով խփի, որովհետև դու ես երկրի համեմատ գերագույն գլխավոր էլեկտրիկն ես երևի։ Հիմա 2.5 տարի մեր երկիրը այս մարդը պահել է սթի ու կեղծիկի մեջ։ 2.5 տարի ինչ խոսել է սուտ է եղել, կեղծել է ամեն բան, ու այդ ամեն ինչի վերջնա արդյունքը, հանրագումարը, մենք տեսանք 44 օրյա պատերազմի ընթացքում, երբես ամեն օր ասում էին, որ հաղթելու ենք, բայց մի գիշերվա մեջ Թաքուն ստորագրվեց հայոց պատմության մեջ ամենախայտառակ կապիտուլյացիոն պայմանագիրը։ Դա խայտառակություն է, ու այն մարդը, որը այդ կապիտուլյացիոն պայմանագիրը ստորագրել է, հիմա ասում է, որ 6 ամիս ժամանակ տակ, լուրջ եմ ասում, սաղ լավ կլինի։ Արդյոք մենք վստահում ենք Փաշինյան դավաճանին։ Արդյոք մենք համարում ենք իրեն ադեկվատ ղեկավար։ Ուզում ենք մենք մեր երեխաների բախտուր ճակատագիրը վստահել են տխմարին։ Ուրեմն, ժողովուրդ ջան, խոսեց Մովսես Հակոբյանը, գեներալ Մովսես Հակոբյանը, այնպիսի բաներ ասեց, որ դրանից հետո իրեն հարգող ցանկացած ղեկավար ոչ թե գետինը պետք է փորեր մտներ մեջը, այլ լուսին պետք է թռներ։ Կիսալուսնի ժամանակ, այն կիսալուսնի, որի դեմ չոկեց ինքը։ Նիկոլ, այդ մարդը բազմաթիվ բաներ ասեց, բազմաթիվ ասեց, որ ձեր տիկինը ունի գեներալի սիպցի կոչում, կարող է գեներալների հանել մարտական գործողությունների կառավարչական այդ սենյակից։ Մենք իմացանք, որ դու լրահամալրումը պատերազմական գործողություններից կարճատև ժամանակ անց դադարեցրել ես, հրաման ես տվել, որի ձայնագրությունները կա, որը մենք բոլորս ըստ երևույթին շուտով լսելու ենք։ Նիկոլ, մենք իմացանք, որ դու կոնկրետ հարցով մեր գլխավոր ռազմավարական դաշնակցին զանգահարել ես ամսի 30-ին, ճիշտ է, մամլոխոսնակը ասեց, որ ոչ, դրանից առաջ երկու անգամ էլ է զանգել, բայց այստեղ երկուսն էլ ճիշտ են, և Մովսես Հակոբյանը, և Մանեն, ինչի, խոսքը պատերազմող երկրի համար պատերազմական բովանդակություն պարունակող զանգի մասին է։ Այդ մարդը նախորդ երկու անգամը զանգել է ու իրեն բնորոշ ԱԼՄ-ի ձենով ասմունկել է երևի, ինչ-որ ռոմանտիկ զեղումների մեջ է եղել։ Այդ երկու անգամը ինքը չի խոսացել մեր համար կարևոր բաներից։ Հիմա պարզ է, էլի ելնելու են, հերկելու են, բայց բոլորը գիտեն դրա մասին, ու շատ շուտով դրա մասին հայտնի է դառնալու։ Ինքը ոչ թե զանգել է առաջի օր, ասել է Վլադիմիր Վլադիմիրովիչ, նա լինի ֆրոնտը, такая ситуация, у нас есть проблемы, сложная ситуация на этой линии фронта, сложная ситуация на другой линии фронта, нам нужно вооружение такого рода и такого рода. Чья сына мамбан?
այդ մարդը զանգեք, չգիտեմ, ես սեր է բացատրվել, իրա ջարդ ու փշուր եղած ռուսերենով սկզբից խոսել է, հետո փոխել է, չգիտեմ, զանգի ասել է երևի Վլադիմիր Վլադիմիրիչ, այդը Նիկոլ Բիզինդիր, չգիտեմ, Կակոյ Նիկոլ, նու այդ քսաշինեն ու ձեր ռաշտենի, ասլաշտենի, պրատալժենի, նարուշենի, հետո էլի չէ, դե Նիկոլ էլին, բանը, կայլ արա ձերկըտ վերև դուխով, ետետի դուխով կա, սեց ապուշ բաներ է խոսացել, փոխանակ զանգի իր երկրի համար, պաստորեն իր երկրի անվտանգության միակ երաշխավորին, հենց առաջին օրը խտրի այնպիսի ռազմական տեխնիկա, որը շատ պետք է, զանգի իսի մինչերա դուստվել, այս ամբողջ ընթացքում մեզ բոլորիս անդադար ասվել է, որ մենք ունենք փայլուն հարաբերություններ մեր ռազմավարական դաշնակցի հետ, բայց այդ փայլուն հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակցի հետ պետք է ապահովի այդ ցինքը, երկրի ղեկավարը, իսկ ինչ էր անում երկրի ղեկավարը, ամեն անգամ Ռուսաստանի դաշնություն կարևոր այց կատարելուց առաջ ինքը կարծես դիտմամբ լուրջ պրոբլեմ էր ստեղծում Հայաստանում գործեր իրականացնող ռուսական բիզնես տեսակի հանդեպ, օրինակ Գազպրոմի, օրինակ Երկաթուղու, գործեր էին հարուցում, գործեր, որոնց ավարտը այդպես էլ պարզ չդառավ, ինքը փորձում էր ցույց տալ, որ ինքը այդքան կա, ու դու ասում ես, որ Ռուսաստանը ստիպված է հաշվի նստելու ներկայիս իրողությունների հետ, Նիկոլ, Ռուսաստանի դաշնությունը մեր միակ բարեկամն է դարեր իվեր, Նիկոլ, եթե դու դա չէիր հասկացել, ու չգիտեմ այդ քո փոքրիկ ուղեղի մեջ ինքնիշխանություն էր խաղում, այ փոքրիկ ինքնիշխան, տարած գործանեցիր մեր երկիրը, ու հիմա ժամանակ ես պեզնից խնդրում, Արցախը տարե գործանել ես, ինչ արեց ես մարդը, հայտնի ճշմարտություն է, բաժանիր որ տիրես, մեզ բաժանեցին սևերի ու սպիտակների, որպիսի Արցախին տիրեն ու հանձնեն այդ թշնամուն, մեզ բաժանում են, հիմա էլ են բաժանում, բաժանում են հանրապետականների, դաշնակցականների, նիկոնականների, լևոնականների, վատիցանականների, դո գրող ու սարցևականների, այ մարդ հայ ենք, հայ մարդիկ ենք, ձեր ժողովուրդ ենք, ձեր քաղաքացիներն ենք, հիմա որ այստեղ կանգնած խոսում ենք, ու թեքում ենք սաղովս քո երեսին, ուրեմն ինչ-որ բանական ենք, մեր երկիրը չի կարող այլևս հանդուրժել Փաշինյան Նիկոլ ղեկավարին, ուղղակի չի կարող, ուզում ենք, որ դա ներկայացնի մեր շահերը, կարող է արդյոք այդ մարդը ապահովել մեր երկրի անվտանգությունը, ինչ ասես խապեց, էլ տնտեսական հեղափոխություն, էլ գաղթ, էլ միլիարդավոր դոլարների ներդրում, ու ամբողջ խնդիրը գիտեք որն է, տեսեք պարզ օրինակ բերեմ, կապ չունի դու ինչ լոզունքներով ես եկել հասել իշխանության, եթե դու արդեն մտել ես այդ սենյակ, դու ենքան խելք պետք է ունենաս, որ կարողանաս պարզես քո երկրի առաջնահերթությունը որն է, դու պետք է հասկանայիր, որ քո երկրի առաջնահերթությունը Արցախի հարցն է, ոչ թե մարդկանց ամեն առավոտ ծնեիր, որ մինչև ազգային ժողովում չունենամ մեծամասնություն միլիարդավոր դոլարների ներդրում չի լինելու, մինչև սահմանադրական դատարանում չլինի նոր դատավոր ներգաղ չի լինելու, այդ ամեն ինչը ասելուց առաջ, եթե դու ամեն օր դրա փոխարեն ասել, ժողովուրդ ջան, մինչև Արցախի հարցը չլուծենք, մինչև 10-15 տարվա կտրվածքով խաղաղություն չհաստատվի, դո ոչ միլիարդավոր դոլարների ներդրում է լինելու, ոչ ներգաղթ է լինելու, ոչ տնտեսական հեղափոխություն է լինելու, ոչ գրող ու սեր ցավ է լինելու, իսկ դու դա չես արել, չես արել, ժողովուրդ ոչ մեկ, ինչքան է ինչ-որ մի հատ շենք իրա դուրը գա, ոչ մեկ է շենքում տուն չի արդելու, եթե իմանա, որ այդ տան երեք հարևաններ,
ամեն օր իրար հետ կռվում են, ամեն օր, ոչ մեկ իր ատունը չի վերանորոգելու։ Եթե իմանա, որ ամեն օր վերևի հարևանը ջուր է թողնելու, կողքի հարևանը կվալտով պատին է խփելու։ Մինչև դու չկարգավորեիր քո այդ ոչ ու բարով ողերի հարևանների հետ հարաբերությունները, դու չէիր կարողանալու այս ազգի համար գետ մի լավ բան անել։ Եվ այդպես էլ եղավ, ոչ մի լավ բան դու այս ազգի համար չես արել։ Միայն սուտն է եղել քո խաղակարտը, միայն դավաճանությունն է եղել քո խաղակարտը, միայն կեղծիկն է եղել քո խաղակարտը։ Պատրաստ ենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը շարունակի համարվել մեր գերագույն գլխավոր հրամանատարը։ Պահանջում ենք այսօր արդյոք Փաշինյան Նիկոլի հրաժարականը։ Փաշինյան Նիկոլ, անընդհատ քո պատգամավոր եղած ժամանակահատվածում և հետո էլ 2018 թվականի հանրահավաքների ժամանակ դու խոսում ես ինչ-որ մարդկանց, ինչ-որ քաղաքական գործիչների պատմության աղբամանը նետելու մասին։ Գիտես, ցավն էն է, որ հայ ազգը տարիներ անց քո կառավարման ժամանակահատվածը հենց այդպես կառավարելու է՝ պատմության աղբաման։ Այս այդ պատմության աղբամանն է։ Պատմության աղբամանում մենք պետք է շպրտենք քո հայկական ժամանակ քայքայիչ թերթը։ Այս թերթի անունը ոչ թե պետք է լիներ հայկական ժամանակ, այլ պիտի լիներ հայկական միաժամանակ թուրքական։ Այս է սրա ճիշտ անվանումը։ Այս էջերի վրա ես դու քայքայել երկիրս։ Սա քո ոչ ու բարով գիրքն է, կոչվում է երկրի հակառակ կողմը, բայց պարզվեց, որ պիտի կոչվեր երկրի անառակ կողմը, որովհետև քո անբարոյականությունով պղծեցիր ես երկրի բոլոր կարգին ավանդույթները ստոր։ Սա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագիր է իր բաժանում Սահմանադրական Հանրաքվեի ժամանակ, որի ժամանակ մեր երկրում արդեն շխում էր կորոնավիրուսը, իսկ դու հանրահավաքներ կազմակերպելով այդ կորոնավիրուսը տարածում էիր ու բաժանում էիր այս անձնագրերը։ Պարոն Փաշինյան, մի հատ հարց տամ, այդ փողերը ինչ եղավ, այդ որ ծախսիկ, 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 հետո չարիք ոչ մի բան, ազգային ժողովում ՀԿ-ի սահմանադրական քայլերով դատավոր փոխեցիք, ես է այդ անձնագիրը։ Լսի, ես մի անձնագիր ունեմ, այդ իմ Հայաստանի Հանրապետության անձնագիրն է, որի մեջ, եվ որ ես նայում եմ, կապ չունի, որ թղթերը սպիտակ գույն են, ես այնտեղ եռագույն եմ տեսնում, եռագույն, ոչ թե սև ու սպիտակ, եռագույն։ Դու մեզ բաժանեցիր սև ու սպիտակի, բայց իմ անձնագիրը, իմ սիրտը ու իմ հոգին եռագույն է։ Սա իմ քայլը դաշինքի նախընտրական շոշ ծրագրից հատվածներ են։ Հիշում եք գերագույն գլխավոր հիստերիկը, երբ որ ազգային ժողովում ներկայացնում էր իր ծրագիրը ու խելացի մարդիկ իրեն հարցնում էին այդ տղա, ոչ մի հատ թիվ չկա քո ծրագրի մեջ, ոչ մի ժամկետ նշած չի, ինքը կիսատ պռատ իր ձենով ասում էր, հիմա ասեմ թվերը, կոռուպցիան զրո է լինելու, չգիտեմ ինչը, զրո է լինելու, պարզվեց մեր երկրի ղեկավարը այդ ասում էր, որտև ինքն էլ է զրո, ու այդ մարդը մեր երկրում ամեն ինչը դարձրեց զրո, բանակը դարձրեց զրո, արժանապատվությունը դարձրեց զրո, մեր ազգային պատկանելությունն է հիմա փորձում ջնջի, չի ստացվելու, Նիկոլ,
ես է քո հիմար ծրագիրը հաղպաման է գնում։ Եվ ամենակարևորը 88 հանցագից 88 պատգամավոր, ովքեր իրենց լրությամբ երկուսին հանած, իրենց լրությամբ համաձայնվում են են ամեն ինչի հետ, ինչ կատարվում է այսօր մեր երկրում։ Ես առաջին հանրապետության, որին մասնակցել եմ, անկեղծ ասել եմ, ինչ եմ մտածում բոլոր նախագահների մասին։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի համար ասել եմ, որ ես հարգում եմ մեր երկրի հիմնադիր նախագահին։ Պարոն Տեր-Պետրոսյան, ես հարգում եմ ձեզ, ես կարող եմ ձեզ ներել ամեն ինչ, բայց Անդրանիկ Քոչարյանին երբեք ձեզ չեմ ների։ Անդրանիկ Քոչարյանից վատ բան դու կեսացքի չեք արել, հավատացեք։ Ու հիմա Անդրանիկ Քոչարյանը գնում է պատմության աղբաման։ Հովհանես Հովհանեսյան, դուք նույնպես գնում եք պատմության աղբաման։ Վայ Ղալունյան, լավ եղի հոր Սարև, դու էլ ես գնում պատմության աղբամը։ Մեր երկրի թե դիվանագիտության մեջ, թե մարդկային փոխհարաբերությունների մեջ ամենակոմպիտենտ տիկինը, Լենա Նազարյանը, նույնպես գնում է պատմության աղբամը մեջ։ Եվ իհարկե այն մարդը, ով մինչև հիմա սպասում է, որ Տրամպը ճանաչելու է Արցախ անկախությունը, տիկին Լիլիթ Մակունցը, նույնպես գնում է պատմության աղբաման։ Հիմա մի վարդյան, այստեղ կան բոլորի նկարները, բայց տիկնայք և պարունայք ազգային ժողովի պատգամավորներ իմ քայլը դաշինքից։ Ես դեռևս ձեզ չեմ նետել պատմության աղբամանը, որովհետև դուք ունեք դեռևս շանս դուրս գալու ես խայտառակությունից, դուրս գալու ես խայտառակ թատերական ներկայացումից, որը տանելու է մեր երկիրը կործանման։ Սիրելի հայրենակիցներ, միշտ մտածեք, որ չի կարող իրենից բան չներկայացնող մի ոչնչություն, թե ոստիկանական ռեպրեսիաներով, թե բոլորիս ամեն օր տանել բերելով բաժիններ, մեր ձայնը կտրել։ Իմ ընկերը Մհերը Բկրճան, մենք շատ ենք ես ընթացքում իրա խոսել, լրիվ անկեղծ ասեց, որ ինքը հագիստ խոսած մարդ է, տեսեք, ինքներդ եք տեսել, մեր երկրի համար ստեղծել է գուցե մեր պատմության ամենակարևոր ֆիլմերից մեկը, Կյանք ու կռիվը։ Ու ես ուզում եմ հենց այդպես այսօրվա իմ խոսքը ավարտել։ Ես պատրաստ եմ իմ ամբողջ կյանքը կռիվ տալ մենակ նրա համար, որ ազգատավները մեր երկրում չիշխեն, որ դավաճանները մեր երկրում գործ ունենան, որ սուտասանները իմ քյոսան ժողովրդին չխապեն։ Ու հիշի Նիկոն, պատմության մեջ դու ոչ միայն մնալու ես որպես դավաճան, այլ պատմության մեջ դու մնալու ես մեր նեղ անձնական հարազատական հարաբերությունները քայքայով, որովհետև մարդիկ իրենց հարազատներից են եղել, մարդիկ իրենց ընկերներից են եղել, իրարից յան են տվել քո բարբարով, քո լեզվով ասած, որովհետև դու փչացրել ես մարդկաց կյանքը, դու մարդկաց մեջ ենքան սուտ ու կեղծիկ ես մտցրել, որ հորեղբոր տղաներ իրար հետ չեն խոսում, որ ընկերներ 100 տարվա իրար հետ չեն խոսում, այ մենակ եք, որ ես ընկեր եմ ունեցել,
որը մի տարի մեջ չի խոսե, մանկությանս ընկերն է եղել, մենակ նրա համար, որ կույնի պես հավատացել է քո պես դեպիլի, հետո եկել է, ասել է կներես, մենակ էդ ես քեզ երբեք չեմ ների, ու մենակ նրա համար, դու իրավունք չունես, ես զուլալ, ես մաքուր, ես միամիտ ժողովրդին իշխելու։